Իսկ ինչ վիդեոսկսի ժողջան, ես խորհուրդ եմ տալիս ձեզ DM Live YouTube ալիքը, հայկական YouTube ալիքը ժողջան, պրիմո էֆիրներ անում ու գետերներ եւ տարբեր խաղերա խաղում ժողջան, դաժե վիդեոներ կատիա, վիդեոներ ու գետերներ, վասնանում ու գետերներ, անպայման մտեք, նկարության բաժնում լինքը կթողամ, մտեք DM Live եւ ճպցրեք այս պատպիսկի, այսենց ճպցրեք պատպիսկին, թող դառնա մոխրագույն, դուք շատ կօգնեք համ DM Live-ին, համ իմ ժողջան, արեք հասնենք 2000 փորձենք, նայեք շատ կաչստունի ու գետերներ անում։ Սյո դե ժողջան, իսկ հիմա գնացինք վիդեո։ Հայցի ջան, բարևն են, մենք ճանակում ենք կալ կաճալկա և նայք կողքսով ա, բարևի։ Բարև բոլորին ժողջան։ Այո, դզեց, մենք այսօր երկուսով ենք լինելու, երկու յութուբերով, գնացինք։ Ա, ճիշտ ակ, այո, հիմա ես իրա տրեներն եմ կալի ասել, եվ ինք առաջի լևլում նայք, ես միատ պյորուշկին հազիվ ատանում նատուրի, միատ փորձում օգնեմ իրան մի քիչ, այսինց կամ օգնեմ հրում Հելնում, ա? Սյո, հրում եմ քեզի, հրում եմ։ Այդ մի վարկյան մի քանի մատը ուտկավ եկալ եմ։ Չոպ, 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 սյո։ Եսա գամ օգնեմ քեզի։ Մի վարկյան։ Բայց պետք է օրենքով ձգեր, չէ։ Բայց հա, սյո։ Սյո, այսի ուշ բան։ Կամ ես քեզ օգնեմ դաշեն ամնածանր բաներ եկալ ես պիրոգ, միրոգ, կարտոշկա ֆրի բան։ Այսալ չի ձգում։ Գնաց, գնա, դավայ, դավայ, ձգի, ձգի։ Չէ, ձգելա։ Նու միատաս։ Դե գնա, կաչացեղի, իա, Էրիկ ջան, կաչացեղի, սենց դրիշ պետ չէ, դավայ, այո, թե չէ դրիշ ես լրիվ, դավայ, նայք ինչ պոկաժորը, մենք էլ ենք տենց պոկեր առաջի սերիավում, եթե չեք տես անպայոն նայքը, միջև դուստեք կաչայց ես Այս ոնց են կաճացանում, պրոբել եմ սխվում։ Չէ, Y-ը սկմած պայ ու բանը միշկեն, միշկեն սկմիտոք։ Ալա, պարզա, ես իշտով է։ Մենք պրատեինիվի բատոն չկսենց քաշում ենք և մտում ենք մեր երոշ լևելը ժողջան, հիշում ենք, որ ստենք մենք կանգարեմ, անձը ցանկամ։ Քովրան ի՞նչ ա գրած, հսկայա գրած, հսկահով։ Ին վրա, մեգա նուբ ա գրած ին վրա։ Իմա բեյբի նուբ։ Baby noob, հիմա տարաջ պրոստը գրաց էր, չէ միջ էր, strongman էր գրաց, ուժեղ տղա, հիմա mega noob, հետի լավա, կիչ-կիչ լավանում ենք, լա պրոգրես, հա, արդեն լավա, լա որ լևլն ես դու, մի 10 հեոշ լևլ կաս գոնը, ես էր կար վացն եմ, վեվի, վա, չէ, զարյատքի կողքինը, Դա դիկոխի մուսկուլը 11-րդ լևելը։ Մոնլանդի։ Ես ֆրիներ եմ տանում 3 հատ, սպասի, սպասի։ Ես 3 հատ փետուր եմ տանում ուժեղ։ Մալադես։ Ու, ժողջան, եթե ուզում եք, որ երրորդ մասն է հանեմ, անպայման հենց հիմա վայչեք լայք դրեք, համ Էրիկի մոտ, համ իմ մոտ, իշքան շատ լայք կան ավելի շատ Roblox։ Ու բաժանորդագրվեք ալիքներին, անպայման։ Ես հասնեմ, դավայ։ Օպ։ Օպ, օպ, սյո, 9000 տվին, ես հետամ կաչայի ծելիմ, կարոչի ժողջան գնացին։ 34-ատ բանում եմ, էներգիա էտ։ Լուրջ, ա, էներգիան պետքա, որ կաչայի ծելինիս, կարանց էներգիա չես կրա կաչայի ծելինիս, ժողիշ, հետենց աշխատում, ես արդեն կաչայի ծելիմ, մի երոշտ 300 լևել եմ դարում, նայք ժողջան, վերև նայք 265 արդեն 200, 300 եմ դարում համարյա, հետի ծացր ես, Ես այդանք էլի ցույց տամ Էրիկին, տո դու հիմա դրիշ ես, դրիշ, ես եմ ուժեղ, աղպեր ջան, դու հիմա վապշի, եկատ ուտ կա, ուտանեմ, բայ շիլլում, եկատ ուտ կա, ալ ես ագամ ցույց տամ կակնատ, սպասում երկեն, նայլ է, ոնց ախոսում, նայլ է, ես ագամ ցույց տամ, Էրիկի մի հատ է ցույց տամ, որ հիշեք ժողջան, ինչ ձևի է ինքը հիմա, ուտենց մեզ խոսում է, Եա, ես ինչ եղա։ Նայք, ես գնտակ եմ բերել։ Ամ ուրիշ է։ Հա, աշկից լևել ես փոխվա։ Կես գնտակ բերեցի։ Տակ դուր տես, լևելա փոխվա։ Ես իքնիան հայտնվա ուրիշ տեղ։ Ու լևելը։ Ահա, սմուսլա։ Ինչ դե հայտնվա ուրիշ տեղ, ինչ հայտնվա ուրիշ տեղ։ Չատը փչացրել ես քաղը։ Հայտնվել եմ սեմատ գնտակա, մեկ եմ հատ կարող։ Ա, երկրորդ տեղ լես արդեն, այ ախ, պերեսա գալիս եմ, լավ։ Բայց իքնիան եղավ, ես չարեցի։ Իքնիան, հետաքրքիր է։ Ա, դիան ես, լայք ժազմերին իրա, դիան եմ ես, ապե, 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 լավ, գնա, դու մեր գորդին խպում ես, դե լավ, փորձիս տեղ ուժգնալ, էլ կաս ես իտան ես խոսկի, էտ ակը, հա, սա մի երկու օրատ կաչատ եմ ասեմ,
Ես նայք չկան կամ տամ, էլ նայք, 1, 2, 3, 4, 5, 6, 6-ատն է տանում, էլ 6-ատ էլ է հեշտ, նայք, ռշտանգա, միատ մի 5-ատը շտանգա, 6-ատը շտանգա վեկալենք, վսո գնաց. Միատ տակը կարս տանես, էլ դավայ, սպասի օգնեմ, սպասի օգնեմ, սպասի օգնեմ, միատ վեկալ, միատ վեկալ, սպասի օգնեմ քեզի, մի վերկեն, էսա ես իմ ովս քաշեմ քոնը. Ոյ դա, հնարավոր բանա, բայց Ոյ, քեզի մի 3000 բանա Նատուրի Ոյ, են էլ ինձ ակնում, են էլ ինձ ակնում Ես ինչ պուչ ուրեր արայնի Դու էդ ռազմերների դալտոնիք ես, հա? Դա բիջե վերջում դու լելու ես, ամեն, ես էլ լելու եմ քոպես Այդ, կարելի է ճիշտը Աննոսում բանը եմ վեկալ, սպասին ես բանը վեկալ եմ, որ հեշտ լինի, այս ենց չպ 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 Ավել շատ ա պետք վեկալ էլ Սո գնացի Ավայ, ես ինչ ուժեղ եմ ես, այո Եսի ջոգում եք իր համար ես ակը մի 1000 էներգիա տամ միլիարդ տանգամ Այդ շատ չեք ես համար, են ուտկեք իշկան էին տալիս, մի 10-20 չէ մակսիմ Չիտեր Չիտեր եմ, ինձի զաբանից եք անում ես հա Հրա դու միջև բանս անում ես փորձ եմ գիտես ինչ անեմ, լսսակ վեկալ եմ ինչ կա, նայք, գնաց Վեցած սանից ենք վեկալում Շտանգը կնույնն է, նու մի քիչ մեծանում է Տակ, վեցած սրանից Յո, այ մի մուսկուլ եմ Վեցած սրանից Այլի չեմ կարում Վեցատել սրանից Վսո Այս ինչ ես անում հոր Այն փոքրներից վեկալ ես ինչ ես եք էստեղ Գնաց իշկան կտա Ու նայք իշկան տվեջող Այս տշում են ինձ ստեղպը ծեցում են Դե դու ամնա մեզն ես տեղ բրած Շատ Վես ամտ մեծ ես Այս գնդակ եմ տանում ուժը Վայ արա Լավ ես ես տամ ես տեղ շատ փոքրիքներ են ստեղ փոքրիքների համարա Ես հետ ամիմ լևելը Այա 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 Դու մի քիչ տեղ ուժեղեցի Ես միջև բանը Ձյադյանները Ուժեղ կաչալ կա ձյադյանները ստեղ կաչայց են նելնում Ես այդ երորդ 300 եմ դարնալում Ես լևել գնալում 200 էներգիա Հոպա Որո բայց առաջի սերիանում հիշում ինչ փոքր է եղել արդեն բեբի նուդլ եմ նայեք ես բեբի մեգանում չէ արդեն բեբի նուդլ եմ չէ միջայ նշանակում էտի բայց ես բեբի նուդլ լևել անցանք բեբի նուդլ բեբի նուդլը սո գնաց 300 անցանք 300 անցանք կարևոր է հիմա փորձենք ես 6-ած սուշին տանենք ու փորձենք ես քալաձինի կա ինչ ես պլիտայա ինչ այդի քաշենք ի՞նչ փոքր բաներ ես տանում Շատ փոքր է, չէ՞։ Ես փոքր եմ։ Ահա, չէ, չեմ կարող քաշեմ էսի։ Ժորժան շատ։ Ահա։ Արի օգնի։ Դեմ ոնց օգնել։ Ես փորձեմ պիրոգ տանեմ։ Օրո, պիրոգ եմ կարող տանեմ։ Ժոգով ես ինչ ուժեղ եմ, նայեք լրիվ կաչել կա իմ արա։ Դա, օպա, 4-ը տվեց։ Չէ, շատ քիչ է տալիս, երկու հատ կարանք փորձենք։ Փորձենք երկու հատիկ տանենք, ճապ արդեն 40 եմ Դե, սկզբուց հեշտ է Հետո պետքա Նայեմ եմ ընդ ինչքան էներգիաներ են ստանում է, որ Վաու 8-ից էներգիա խոսքի Ալը մի վարկյան հետաքրքիր բան անենք, լեսի կարում տանեմ, լե Ժորժան, մեկնացի են բաշնում գրեք Կարում տանեմ, թե չէ 1, 2, 3 Օպ, օրո, կորոմ, ովը գրեց, հա, մալադեց, ճիշտ գրեցիք Չէ, ինչի է գրած թուրքի Արա, բանը տալիս Ես պետյան ասած վիդյոյիտ մեջ տեսել էին, որ սենց իքը Վերջում են, որ սենց ինչ հաստի բան է իրանում Բան էր անում Սատկած պետուխ եմ տանում, գրացա թուրցյա Նատուրի արա Ես ինչ կայփավատ են անում Ես բան էի սարկոնգներ Այս համար ասատ լայք Ժորժան, նոր նկատեցի Վաստեն Սրամար հաստատ այկ դրեք ժորջ ասեց նոր նկատեցից ես բան Թուրքերին ջաղջախում ենք այսօր Հելը փորձ եմ ֆրի բերեմ քեզ Մի քիչ հաց ուտես Ինձի? Շատ բան ես Արի բերում եմ նայ Մպ Տիկ ձե Ո տեսա Շարկ ես տանում
Իրեք հազար տվեց, տակ, դավայցը, պորձենք ես է շարիկ տանեմ, նա իմ հեշտա թե չէ։ Ա, չէ, տարաշա, դու ինձի ծարակ տարաշ։ Իշ մկանոտ ես բրուսլի։ Բրուսնի։ Բրուսնի։ Հել միատ շտանգը, միատ շտանգը վեկալ, արի շտանգը վեկալ միատ, վեկալ։ Ոհ, ի՞նչ արի։ Երկու հատ ես ուզում վեկալը, դավայ։ Երկու հատ վեկալ։ Արա, ես օտն եմ, արա, նայեք օտն եմ։ Շատ չտը պերեբոր, այս ինչի է վրեքը սակ, դու էլ ես վերը։ Ես է տակ եմ վեկալը, քո ակերը շատ, ուտում շենք լի։ Սա, քեզ հակարակ ենքում եմ տանում։ Դուրտ ես, տանում եմ թե չեք ես։ Ա, կաչայց սլիմ, լադ է, կաչայց սեգի։ Սյո, 124, 127 Ես 47,000 էներգիա ունեմ, խաբար ես։ Իշքան։ 47,000 Կանայի տայիք ես մի քիչ ուշեկան այս է։ Լավ, ես էներգիան ծախսեք։ Չլլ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 լ Իմա մենակ թևերն եմ իշմկանոտում բրուստի դարնում, բայց ուժի բան չիլլում։ Նո էտի քիչ պլավնի բան ես ավում, չես զգում։ Ոպ, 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 Այդ մոմենտն է, 350 դարա արդեն, 350 համարյա։ Լևել է։ Շատ գազանը, այո։ Օրը ես ինչ ձևի ուժեք սա։ Ահա, լեկա բարձրացա մի 10 սանցի բարձրացա աչքիս։ Արա, էլի օդի մեջ եմ։ 1600 Դավաց եմ 7 հատ գնդակ տանում։ Տակ, 5 հատ սուշի գնաց, 5 հատ սուշի կարամ տանեմ, մալլածից է։ Սուշի եմ տանում, այա։ Գնաց, ճպ։ Գնայն առաջի լևելի զուկանի, զուկանի եկա։ Տակ, 4 հատ ֆրի։ Բատ բաներ է, չէ ուրիշ կար տանելու իմ հիշելով, այդ զուկանի մեջ ինից էլ վայթե կար։ Լուրջ Նա դուրի վայթե կար տանելու։ Վայ քարա։ Ուրեմն արա գարա գուեմ միջի վերջ են գնում։ Սա գնաց մոտիվացիա ունենք ինձ հետա քշկիա ինչ ձև են դա նկար։ Այ։ Նա դուրի դես բաներ եկա, էլի Թուրքիա է, չէ՞ գրած։ Չէ, դա Ադրբեջանն է։ Ա, իտի հայ, իտի չէ։ 4400, տակ 8000 եկա լինք։ Ճապ տակ գնաց։ Ես այդտեն շուտ լեվելը փոխեցի։ Որովհետև դու օգտեց իրեն ամենավերջինը մի անգամից տարապրծա։ Հա, նակեր, ակը, չէ՞։ Վայ արա։ Կրիս, լատի Կրիսա։ Այո։ Գիտես։ Էս եկարի մոտ արդեն։ Չէ։ Քրիստինան չէ՞ այդ ֆրիներ, նա։ Այս Քրիստինան ստեղա, նա ինչ եզոտ Քրիստինա, այս աղջիկն էլ է քո հետ մտել, բայց արդեն massive noob է։ Դու ի՞նչ ես, ինքը massive noob է։ Massive noob, դի բառնա։ Ու weak noob է։ Իմս վիկ նուդլը, նուդլը չի եմ ինչա, բայց Տիա, կոգս այդ աղջիկ Քրիստինան, արի կպցրու։ Քո հետր սկխալ ես Քրիստինան։ Քրիստինան։ Այա։ Ո տատի այդ Քրիստինան, խես նաղդում վրես։ Ինչա տատի, պիժամով սիրում։ Որա չէ 220 լևել է, է դի ինձից մեզ տատի կլի։ Հա։ Ոնց մտացում եմ, հա։ Նենց ասիր, տատի կա, որ քեզ փոքր է, էլի։ Այ պա։ Այ բիձա։ Պետք էր որ դու իմ իսկական դեմքը ժողովրդին ցույց տայր։ Լավ, լավ։ Էսա արդեն մի հատ ակա տալիս, էլ մի հատ երկու հատ վեկալ օգնեմ։ Ինձ թվում է շուտով արդեն կարանաս քաշես։ Weak noodle։ Ալավ, ես էլ եմ քո weak-ից էլի համարը։ Հա, մաթ։ Պադում ես։ Այո։ Դավայ, օրա, հենց։ Ոյս շլավ եմ օգնում, գնաց, երկու հատ վեկալ է։ Մի հատ էլ։ Չէ, սա։ Լարի փորձի բաց, փորձի բաց ես պարատը ինչ կա։ Դի։ Այո։ Next world։ Ես քեզ կօգնեմ։ Ես քեզ չեմ կարող օգնեմ, բայց Դավայ, քաշի։ Լիմբ։ Յե։ Քաշում ես։ Այսի պետի տանեմ։ Հա, այսի պետք է տանես։ Չէ, չես կա, չէ։ Ե, ոչ կարամ։ Դու կարամ տանես, էլ տար։ Դու ես կարամ, պրոստը քո մոչից ուստալ ես տարել եմ եսի։ Միս լևել եմ մտա ես։
Պանիմայիշ, լավ, դու էտի կաչեցեք հեզ բանչի մնաց, էտի ակը կա ստանես, արդենում իսո մի քան մատ էներգի արա, որ լևելն ես ասել ասա? Մի ապե 74. 74? Հա. Նումի 84 ես արդեն կանաս, ա, նորդ ես, արա ժոգ, մյուս լևել, արա սյո, արա, մյուս լևելն է, հինգ չէ միջա, բայց պոլը շատ բանը վարվող այն, որ իգրավ է կրեսլո, բասկետբոլ, ես ինչ էր կաստեղ, որո ես ինչ մեծ բաներա նատուրի, խա բանը բիլիարդ, սա իգրավ է բաներա, կա չկակե նաստոլի բանը, նաստոլի ֆուտբոլ կամ կաշեմ, հա նաստոլի ֆուտբոլ 6500 բան ատալիս, ինչ է այդվորնը, որիս իչ ուժեղ այս եզը նատուրի, նայք ինչ էր ակաշում, մոլոդեց, տակ, չեմ ոնց էրիկը, բայց առաջի մասը ժորջան իմ վիդյոյի պրսնումա, եթե ուզում եք շանակություն, որ ես լևելը անցնենք և մտենք այն մյուս լևել, ով ապշե սենց ծանդր բաներ տանենք և դարանք այն նրում նման ես, անպայն լայք է դեք, որ շանակենք կաչալկենք խանք, բաժանորդեք ես ալիք ոչը բաստոնակ, և անպայման էրիկի ալիքին էլ բաժանորդագրեք և այն լայք դրեք, վսյո դեմ, պոկա, շուտով կլնի սրա երրորդ մասը. Ստեսյուն, ստեսյուն.